Որտեղ ես այս ընդումը նորից կարող եմ անել, հետո կարելի է վիճարկել ինքը քուզի։ Ես չեմ հավատում բարոյականությանը, ես չեմ հավատում հումանիստական արժեքներին, առանց ոգևոր ինքի։ Այո։ Ոչ մեկին չի կարող ասել, ինչի պիտի ես լավ լինեմ, եթե չկա դրա համար հետո պատասխան տալ չտալու հաց։ Այո։ Այս լուրջ բան է, հիմա ճիպոտի հարցը չի, վախ, որ նայի պատժվելու ես, ուզում եմ թե ճիպոտի հարցն է, եթե չկա պատասխան տալու վերջում կամ ինչ-որ բան ստանալու իմ այսօրվա բարոյական լինելու եւ լավ լինելու, սխալ չգործելու, հանցանք չանելու, ես ի վերջո հարցնում եմ, ինչի՞ ես չսպանեմ իզնիս թույլերին, ինչի՞ չսեփականացնեմ, չիրացնեմ ուրիշների կարողությունները։ Հիմա գալով պատասխանին, համատ պիտի լինի բարոյական կերպար, հոգևոր նկարագիր ունեցող մեկը, ու պիտի ունենա աստծո հետ կապ, ու պիտի լինի հոգևոր։ Այսին հիմնական միջոցները այս ամեն ինչի դեմ կռվելու ու դրանից դուրս գալու սրանք են։ Ասացիք Շվեդիա, Իսլանդիա եւ Իռլանդիա եւ այլ սկանդինավներ, Նորվեգիա, Ֆինլանդիա, Միլանդիա, ինչի համար այդքան զարգացած, բայց միևնույն ժամանակ այդ իներտությունը անդեղել խեղդում ան, չգիտեմ, պատճառը շատ պարզ է, որովհետեւ կյանքի իմաստի կորուստ կա, կյանքի իմաստի փնտրտուքի հարց կա։ Այսինքն միատ ուրիշ Ֆրանկլը կա, նաև շատ լավ գիտում է կյանքի իմաստի մասին, այս Սեմյոն Ֆրանկլը, ինքը ունի «Ասմուսի ժիզնի», կյանքի իմաստի մասին, որպես կանոն բոլոր տենց գրքերը իրենք շատ բաներ են իրականում, կա արդում, կարդում, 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 ես այսպես վերջը որն է կյանքի իմաստը, հա, բայց փնտրտուքը կյանքի իմաստի, որն է ապրելուս իմաստը, մենք խոսեցինք վերարտադրելու իմաստը որն է, հա, սերունդը, բայց նույն հզորության նույն վոլտաժի մի հատ ուրիշ հարցը կա, ընդհանրապես ապրելու նպատակը, գոյության նպատակը որն է։ Թողնենք աստվածացումը, թողնենք աստծո նման դառնալ, ուրիշ ինչ պատասխան ունենք այնտեղ։ Կան պատասխաններ, շատ պատասխաններ կան, բայց բոլորն են ի վերջո գալիս են բախվելու, խնդիրների առաջ կանգնելու, կոտրվելու, գալիս են սոված մնալու վիճակի, որովհետև եթե կյանքի իմաստը միայն այս աշխարհի վրա է վերջանում, որտեղ որ չկա արդարության հաղթանակը, ուրեմն ես հենց հիմա ինքնասպան եմ, ինչի՞ս է պրեսը։ Այսինքն ես դեպրեսիայի մեջ պիտի խեղդվեմ, եթե աշխարհի վրա է վերջանում ամեն ինչ, ու ես չեմ կարող կշտանալ այն մտքով, որ ամենքս պիտի կռվենք, մարդիկ կլինենք արդարության հաղթանակի համար երանգի, ես մի հատ եմ ապրում, ես մի կյանք եմ ապրում, ես ուզում եմ, որ ես իմ կյանքի մեջ արդարություն հաստատվի, չի հաստատվում, եթե իմ բախտը բերի իմ հանդեպ, իմ կյանքի հանդեպ քիչ անարդարություններ տեղի ունենա, ուղղակի օրեն ինձ հետ կապվում, բայց ես քոր չեմ, ես տեսնում եմ մարդկանց, ես տեսնում անարդարություն, մենք հիմա մեր երկրում տեսնում ենք ինչ-որ անարդարության, ինչի՞ց է, որ ես լուրջ ես շարժում կա, ես նույնիսկ էյֆորիկ զգացողություն, ամենակարևորը որ մարդը ներքին մի հատ ինչ-որ լույս է բացվել, որ կարծես թե արդարության հաստատման հնարավորություն կա։ Այո, ես չեմ ուզում ոչ մի վատ բան ասել, Երանի տա Աստված, որ այդպես է լինի եւ հաստատվի, բայց ես այդքան միամիտ չեմ, որ հավատամ, որ որևէ իշխանություն հավիտենական է այս երկրի վրա ու որևէ իշխանություն կարող է կատարյալ արդարություն բերի, ես այդքան միամիտ չեմ, Երանի թե այդքան միամիտ լինեի, աչքերս էլ փակ լինեին, բայց այդ իշխանությունը միայն ընդդեղի իշխանությունն է ինձ համար։ Հետևաբար, եթե այս խնդիրներից դուրս գալու մասին ենք խոսում, առանց նրա հետ կապի, առանց նրա իրականությունը ու օրենքները բերել ստեղ մեր մեջ, իմ մեջ, քո մեջ տեղադրելու, ես չեմ տեսնում։ Այսօր արջի պատասխանը ուրիշ հարց։ Իսկ պատկերացնենք մեր երկիրը Իրանի նման հոգևոր։ Չէ, չեմ պատկերացնում, որովհետև եթե լինենք, մենք վաղուց այնպես կլինեինք։ Որովհետև քրիստոնեությունը այդպես ինչ, եթե քրիստոնեությունը տես դառնա, դա դառնում է Բարթոլոմեյսյան գիշերը, դա դառնում է կաթոլիկ եկեղեցու գրաքննությունը, ինկվիզիցիաներն, ինդեքսներն ու բաները, քրիստոնեությունը հակառակ պարտադրանքով երջանկությունը, քրիստոնեությունը հակառակ պարտադրանքով սուրբեր ունենալու բանը, այսինքն տես լիներ Ադամը մեղչեր գործի, Աստված նեսկանել, որ Ադամը սխալ չէր, ամիս առանց դրախտում քեֆ կան ինքին, եթե գիտեմ, չէ թե պարտադրանք չլինի, բայց հոգեորական լինի, Գուգեն հարցը դիշի խոսեն, միասին ավոթանեք, շարունակ ողքեր որ ուզում են թող Հիսուս Քրիստոս, ամեն հայրներ ուրեմն Հիսուս Քրիստոսի անունով եկեք ծերը տեղի ունկա
երեցին կամ որ դեսեքին սիրելի։ Սսած մեր հանապազոր տուր մեզ այսօր եւ թող մեզ սպարտիս մեր որպես եւ մեկ դողուկ մեր ոց պարտոնած եւ միտանգիս մեր զիկոսություն այդ կրկյաս մեր սիչալե զիկոյ արկայություն եւ զորություն եւ հարդ իրենց ամեն պահպանիչ եւ հույս հավատացելով Քրիստոս Աստված մեր Ահյա բախտանյա զազգսայուց եկեղեցի Սայաստանյայց այլև ներգուգացիան հավատավորուշ արայքսում թողանև սուրբ և պատվական խաչի ոտկովի խաղաղության։ Հրկի ազատ երևիր և հանրապույթ շնանհույն արժանավոր և գողության։ Հառավոր լսկեզ ընդորերին ծրպող հույթ այժ մեր վիշտ և ավիդյան սավիդինից ամեն գնա խաղաղության և աստուսերը որոշությունները ամենքի թետ լինեն։ Շնորհակալ եմ, որ այսքան համբերեցի, ապրեք, շնորհակալ եմ։